Բարերեկո 5-րդ ալիքի եթերում դեմ առ դեմն է սոցիալական կոռուպցիոն խնդիրների եւ խորհրդանական դիվանագիտության շուրջ այսօր կբանավիճեն Իմ Քայլը Դաշինքից Լենա Նազարյանը եւ ՀԿ-ից Արփինե Հովանիսյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Տիկին Նազարյան, որպես իշխանություն, ամենակարևոր հարցը, որ հուզում է մեր հասարակությանը. Ինչ եք անելու առաջիկա 5 տարիներին մարդկանց սոցիալական վիճակը մեղմելու, իսկ առավել ցանկալի է նրանց կյանքը առավել բարեկեցիկ դարձնելու համար։ Ինչ է ասում ձեր ծրագիրը առաջիկա 5 տարիների համար։ Ինչպիսի խոստումներ եք դուք տալիս մարդկանց, որ երբ ամբողջությամբ ըստ էության վերցնեք իշխանությունը, ինչպիսին կդառնա մարդկանց կյանքը։ Դուք 3 րոպե ժամանակ ունեք խոսելու, այնուհետև կխոսի Տիկին Հովանիսյանը եւ յուրաքանչյուր թեմայի շուրջ երկուական հարց տալու հնարավորություն կունենաք, վերջում կամ փոփեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Սոցիալական խնդիրները այն հիմնական առանցքային խնդիրներն են, որոնք մղեցին ժողովրդին հեղափոխություն անել։ Ես կարծում եմ, որ հանրապետական կուսակցությունը այս տարիների ընթացքում ուղղակի անմարդկային սոցիալական քաղաքականություն է վարել։ Մարդիկ տարապել են աղքատությունից եւ շարունակում են տարապել։ Եվ հատկապես Երևանի ծայրամասերում եւ մարզերում է դա դրսեւորվում։ Ու ես չեմ խոսում միայն նյութական պակասի մասին։ Սոցիալական խնդիրները դրսեւորվում են նաեւ վատ ճանապարհների, չբարեկարգված գյուղերի, վատ տրանսպորտի, բռնության մշակույթի, աղտոտված շրջակա միջավայրի մեջ։ Եվ այս խնդիրները լուծելու փոխարեն ընդհակառակը ավելի շատ խնդիրներ են լուծվել։ Հիմա հանրապետական կուսակցությունը մասնակցելով ընտրությունների աջ ու ձախ խոսում է անվտանգությունից։ Բայց տարիներ շարունակ մարդկանց ապրելը, մարդկանց լինելը եղել է վտանգված։ Եվ այս խնդիրները լուծելու համար իսկապես մենք շատ անելիքներ ունենք, որովհետև այդ խնդիրները մեկ օրվա լուծման փաստ չեն։ Հիմա եթե հանրապետականները իսկապես մտահոգված լինեին, կառավարությունը այս պահին այսքան մտահոգություններ չեր ունենա։ 5 տարվա ընթացքում մենք նախանշել ենք, որ կրճատելու ենք ծայրահեղ աղքատությունը 5%-ային նիշով։ Եվ մեր սկզբունքը հետևյալն է, որ մենք խրախուսելու ենք ոչ թե նպաստ ստանալը, այլ խրախուսելու ենք աշխատանքը։ Խրախուսելու ենք աշխատողին հանդեպ հարգանքը, խրախուսելու ենք աշխատողի իրավունքի պաշտպանությունը, և իհարկե խրախուսելու ենք բարձր աշխատավարձը։ Բնականաբար այս ամենը խարսխված է տնտեսական աճի վրա։ Եվ մենք մի կարևոր բան ենք մեր ծրագրում գրել, տնտեսական աճը պիտի ունենա սոցիալական արդյունք։ Շատ ժամանակ տնտեսական աճի մասին խոսել են, օրինակ 2017 թվականին բավականին բարձր տնտեսական աճ կար։ Բայց իրականում մարդիկ իրենց կյանքում այդ փոփոխությունը չէին զգում։ Դա չանդրադարձավ ոչ աղքատության, ոչ գործազրկության ցուցանիշների վրա։ Եվ մենք ասում ենք, որ տնտեսական աճը պիտի անպայման ունենա սոցիալական արդյունք, ոչ թե զուտ վիճակագրական տվյալներ լինեն։ Ժամանակը ձեր ցավոք սպառվեց, Տիկին Նազարյան։ Խնդրեմ, Տիկին Հովանիսյան, իդեպ շնորհավորում ենք ձեր ծննդյան տարեդարձը։ Ինչպես շնորհակալություն Տիկին Նազարյան։ Ինչպես մարդկանց կյանքը դարձնել բարեկեցիկ։ Դուք 3 րոպե ժամանակ ունեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ ես ուզում եմ անդրադառնալ Տիկին Նազարյանի խոսքի մեջ պարունակվող մի քանի հարցադրումների։ Ես ուրախ եմ, Տիկին Նազարյան, որ կառավարությունը ևս մտահոգված է։ Իսկ մտահոգվելու առիթ կառավարությունն իրականում շատ ունի։ Նայեք, ասում եք, հանրապետականը աջ ու ձախ խոսում է անվտանգությունից։ Հանրապետականն ապահովել է այդ անվտանգությունը։ Ես զարմացած եմ անվտանգության վերաբերյալ կամ անվտանգության նկատմամբ ձեր կուսակցության եւ ինչու ոչ վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերաբերմունքից։ Այսօր Նիկոլ Փաշինյանը քարոզարշավը անգամ մի պահ չընդհատեց, որպեսզի անդրադարձ կատարի կորած մարտական ուսումնական ինքնաթիռին, Սու-25-ին։ Ես չեմ կարծում, որ անվտանգությունը դա լոգ բանաձև է կամ անվտանգությունը ընդամենը պաթոսավ լցված ելույթ է կամ այդ մասին կարելի է խոսել ու ոչինչ չասել առհասարակ։ Հիմա ասում եք, տնտեսական աճի վրա պետք է խարսխված լինի։ Ես ձեզ հետ համաձայն եմ, բայց տնտեսական աճի դինամիկան այս ամիսների ընթացքում ուղղակի
ծայրահեղ ցուցանիշներ է գրանցել, և ես հասկանում եմ, որ կարելի է օրինակ վերցնել մեկ ամսվա կտրվածքով նույն տվյալը, ինչպես օրինակ Վարչապետ Փաշինյանն անում էր արտահանման դեպքում, ինչպես օրինակ արեց սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսների ուրեմն տոկոսային կետի 0.2%-ային աճը ներկայացնելու դեպքում, կարելի է այդպես խոսել, բայց մարդկանց կյանքում էլի ոչինչ չի փոխվել։ Հիմա ասում եք, որ ոչինչ չի արվել, հանրապետականը տարիներ շարունակ որոշակի, այսպես ասենք, ամեն ինչ վատ է եղել։ Ես մի քանի տվյալ եմ ուզում ներկայացնեմ և ասեմ, թե դուք ինչ եք պատրաստվում անել։ Դուք ասացիք, որ 5 տարիների ընթացքում պատրաստվում եք կրճատել ծայրահեղ աղքատությունը, այդ շատ եք թմբկահարում, բայց տեսել եք դրա հիմքում ինչ եք դրել, ինչ եք դուք ասում, ասում եք 80,000, չէ, թոշակառու, այլևս ծայրահեղ աղքատության, ուրեմն, ծայրահեղ աղքատչի համարվի, որովհետև ավելացնելու եք այդ թոշակը։ Դուք մի բան եք մոռանում, դուք ասցիք նպաստի վրա հիմնված չպիտի լինի։ Ուրախ եմ, որ ազնիվեք, որ ժողովուրդը լսում է, որ դուք նպաստները վերացնելու եք, որովհետև ամբողջ և նպաստների քաղաքականությունը, որի մասին ակնարկել է Նիկոլ Փաշինյանը, իրականում բացարձակապես անապահովության չափանիշի հետ կապ չունի։ Նայեք ինչ եք դուք ասում, իրականում 80,000 մարդ, որը ստանում է ձեր ասած 16,000-ը, հա, ստանում էր նաև, որտեղ սոցիալական ապահովության համակարգը միայն կենսաթոշակը չէ, դա նաև սոցիալական աջակցության ծրագրերն են, դա նույն նպաստներն են, և այն անձինք, ովքեր եղել են անապահով, բացի այդ 16,000-ից, որ դուք այդպես ասում եք, ստացել են նաև այն նվազագույն 17,000-ը, և հիմա դուք կարող է ստացվի մի պահ, որ փոխելով ձեր նպաստների տրամադրման համակարգը իրականում, գիտեք ինչ անեք, այդ 10,000 դրամը ավելացնեք այն 17,000-ը կրճատելու հաշվին, որտեղ այդ մարդկանց պետք է բացատրեք ինչ եք անելու։ Ես գիտեմ, որ 350,000-ը 800,000-ի է պահում, ավարտում եմ մեկ վերջին միտքը Տիկին Խամոյան, այդ 800,000-ը նշանակում է, նպաստները այնպես եք վերաձևակերպելու ու վերափոխելու, Տիկին Նազարյան, որ արդյունքում դնեք, որ աղքատություն վերացրեցիք, բայց իրականում իրենց իրական եկամուտը նվազելու է։ Տիկին Նազարյան, դուք կարող եք արձագանքել և միևնույն ժամանակ ձեր առաջին հարցը հղել Տիկին Հովանիսյանին, խնդրեմ։ Մենք երբևէ չենք ասել, որ նպաստները վերանալու են, Հայաստանը սոցիալական պետություն է և կան որոշակի խավեր մեր հանրության մեջ, որոնք պետք է ստանան սոցիալական աջակցություն նպաստների տեսքով, դա հնարավոր չէ դրանից խուսափել և մենք դա չենք էլ ուզում։ Ինչ են կարել մենք սոցիալական բերը մի փոքր այս ընթացքում լավացնելու համար։ Այո, մենք ծայրահեղ աղքատներին, որ կազմում է 1.4%, 40,000 են այդ մարդիկ, իրենց 16, 19, 21,000 թոշակները, նպաստները բարձրացրել ենք 10,000 դրամով։ Սա որակական փոփոխության չի բերում, բայց սա մի քայլ է առաջ։ Մենք 100,000 ընտանիքի համար 20%-ով զեղչ ենք արել գազը և էլեկտրաէներգիան։ Սա որակական փոփոխություն չէ, բայց մի քայլ է առաջ։ Ծննդյան նպաստները մենք 50,000-ից դարձրել ենք 150,000 դրամ։ Սա էլ որակական չի, բայց մի քայլ առաջ է։ Բժիշկների աշխատավարձը նույնպես համակարգի ներսում արված խնայողությունների շնորհիվ մենք բարձրացրել ենք։ Եվ հիփոթեկային ծրագիր ենք առաջարկելու երկրորդական շուկայից եկամտային հարկով վճարման հնարավորություն, Երևանում 7.5%, մարզերում 5.5%։ Սրանք սոցիալական ծրագրեր են, որոնք բնականաբար ես չեմ պատրաստվում ամբողջը թվարկել։ Մեզ համար, ես ասեցի, շատ ավելի կարևոր է տնտեսական աճը, և այդ առումով պետք է ստեղծի կառավարությունը ներդրումային միջավայր, որպեսզի հնարավոր լինի տնտեսական աճը ապահովել, և դրա համար կառավարությունը շատ գործիքներ կիրառել է և շարունակելու է կիրառել, բայց նույնիսկ այն գործիքները, որոնք հիմա կան, մենք գիտենք, որ կառավարությունը մի շատ լավ գործիք ունի, արտոնություններ է տալիս սարքավորումներ և հումք ներկրող ձեռնարկատերերին, և պետք է ասեմ, որ այս վերջի 5 ամիսների ընթացքում այդ ներկրումների հումքի և սարքավորումների ծավալը 2 անգամ ավելին է 5 ամսվա ընթացքում, քան անցած տարվա ողջ ընթացքում։ Իմ հարցը հետևյալն է, հարգելի Տիկին Հովանիսյան, այ դուք ասում եք, որ ձեզ համար կարևոր է եղել սոցիալական հարցը, խնդրում եմ ասեք, թե ում շահին է ծառայում հանրապետական կուսակցությունը սոցիալական քաղաքականություն վարելիս, ում շահն եք դուք ներկայացնում այն պայմաններում, երբ ձեր իշխանության ժամանակ Հայաստանում եղել են տասնյակ հարուստ ընտանիքներ առաջացել են, և եղել են
հազարավոր անապահով ընտանիքներ։ Խնդրում եմ ասեք հեռուստադիտողներին, թե սոցիալական քաղաքականություն վարելիս ում շահն եք դուք ներկայացնում և թող ինչ-որ մեկը ձեզ հավատա։ Լսում ենք ձեր պատասխան, Տիկին Ավանյան։ Տիկին Նազարյան, ամբողջ խնդիրն այն է, որ դուք ձեր քաղաքականությունը ամբողջությամբ կառուցում եք սուտ խոստումների և դրա չկատարման վրա։ Եվ մի մոռացեք, դուք լավն եք, ինչպես դուք եք հայտարարել և ձեր ամբողջ ամիսների ընթացքում իշխանապողությունը, մենք վատը։ Դուք իրավունք չունեք անել այն, ինչ մենք ենք արել, եթե այդպես է, իսկ դուք միշտ անում եք այն, ինչ մենք ենք արել, ըստ ձեզ, չակերտներում։ Հիմա անդրադառնամ ձեր մի խոսքում հնչած մի քանի անճշտությունների և որոշ հարցերի, որոնք ձեզ տրամադրել են իրավասու գերատեսչությունների պատասխանատուները, բայց մինչև վերջ չեմ բացել փակագծերը։ Բանն այն է, երբ ասում եք, մենք ծայրահեղ աղքատության գծի 16000, 19000, 21000 բարձրացրել եք, դուք իմ խոսքում ուշադրություն չդարձրեցիք, ես ձեզ ուղղակիորեն հարց տվեցի ախր, Տիկին Նազարյան։ Երբ որ դա ասում եք, ես ձեզ ասացի, բացի կենսաթոշակից, կա սոցիալական աջակցության ծրագիր, նպաստ, ու այն մարդիկ, ովքեր ստացել են 16000-ը, ստացել են նաև 17000-ը որպես կանոն։ Եվ ուզում եմ հասկանալ, այդ նպաստների վերանայման քաղաքականությունը, իսկ Նիկոլ Փաշինյանն ասաց հետևյալը, օրինակ, ով երեխա ունի իրեն նպաստ կտանք, անկախ նրանից աշխատում է, չի աշխատում, հիմա դուք ում եք, դում շահն եք սպասարկում, անապահովների, թե ապահովների, Տիկին Նազարյան, ում երեխա, բոլոր երեխա ունեցողներին եք գումարը տալու։ Ես ձեզ պարզ հարց եմ տալիս, ձեր քաղաքականությունը իրականում չհաշվարկված է, կիսատ և պոպուլիստական։ Եվ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը տարիներ շարունակ քայլեր ձեռնարկել է ու դուք հիմա մսխում եք այն տնտեսական ցուցանիշները, որոնց դինամիկան ուղղակի գահավիժում է, որոնք մենք ձեզ թողել ենք, թե չէ դուք նույնիսկ աշխատավարձ ու թոշակ մարդկանց չէիք կարող տալ։ Հիմա հարց եմ ուզում տալ ձեզ, բայց իմ հարցին պատասխան։ Ես ձեր հարցին պատասխանում եմ, Տիկին Նազարյան, ում շահի հետ կապված վիճակագրության ծառայության վերջին թիվը տեսել եք աղքատության։ Ոչ, աղքատության։ Տեսել եք։ Տեսել եմ։ Եվ ի՞նչ կասեք։ Տարբեր մեթոդաբանություններով են հաշվում։ Կներեք, նույն մեթոդաբանությունն է ձեր նշանակած, այլևս վիճակագրության ծառայությունն է։ Մերը չի, չմեղադրեք։ Ինչպիսին է աղքատության ցուցանիշը, Տիկին Նազարյան։ 29%։ Սխալվում եք, Տիկին Նազարյան։ Առաջին անգամ պատմության մեջ, էլի ոնց որ դուք ասեցիք, բովանդակային է որակի վրա ներողություն, սպասեք, ավարտում եմ։ Որակական փոփոխություն է, թե ոչ։ Բայց քայլ առաջ է։ Հիմա ես ձեզ ասեմ, որ մի քանի քայլ առաջ է։ Վիճակագրական ծառայությունը վերջապես երևի թե այդքան էլ չէր հաշվարկել, որ նախընտրական շրջանը հրապարակեց 2017 թվականի աղքատության ցուցանիշը 25.7%, որը նշանակում է, որ 2016 թվականի համեմատությամբ 29.4%-ից է իջել այդքան։ Հա՞։ Իսկ 2006 թվականի համեմատությամբ 30.2%-ից։ Ես չեմ ասում, որ մարդիկ սկսել են իրապես լավ ապրել, քավլիցի։ Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, սիրելի հայրենակիցներ, ես չեմ ասում, որ դուք սկսել եք լավ ապրել։ Ես ասում եմ, որ սա արդյունք է եղել, որը Տիկին Նազարյանը, որ իրենց չեղած քայլը գնահատում է մի քայլ առաջ, սա 10 քայլ առաջ է եղել, բայց դուք ամեն ինչ սևացնում եք։ Դուք նույնիսկ չգիտեիք այս ցուցանիշը, որովհետև ձեզ ձեռք չի տալիս սա իմանալ, ձեզ չեն ասել։ Բա դրա համար եմ ասում, ձեզ տվել են ցուցանիշներ, որոնք ձեռնտու է, ձեզ ասել են հարցեր տվեք, որը ձեռնտու է, բայց ամբողջ խնդիրն այն է, որ Տիկին Նազարյան, պետք է մինչև վերջ ազնիվ լինել, երբ որ ասում է, ես իմ հարցը տամ, թե Տիկին Նազարյանը էլի հարց ունի։ Ոչ, իմ հարցը, իմ հարցին պատասխան Հայաստանի Հանրապետության քաղաքացու, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 350,000 ճռացողի և 800,000-ին պահողի շահը սպասարկում է վարչապետ Փաշինյանը, և դուք, և մենք տեսնում ենք, թե դուք ինչպես եք սպասարկում, Տիկին Նազարյան։ Եթե կարելի հարցը հնչեցնի, դուք արձագանքեք և պատասխանեք։ Տիկին Նազարյան, ձեր Տիկին Հովանեսյան, խնդրում եմ։ Տիկին Նազարյանի հարցին եմ ուղղակի պատասխան, որ չասի, ես իմ հարցի պատասխանը չստացա։ Նայեք, երբ որ դուք միշտ այդ հարստության հետ կապված այդ բացասական էներգետիկան տալիս եք, ես կհամաձայնվեմ ձեզ հետ, երբ դուք ինձ ասեք, այս դատական ակտով ապացուցված է, որ այսա անօրինական է եղել։ Շատ լավ։ Ես ձեր սխալը չեմ կրկնի, Տիկին Նազարյան։ Ես ձեր պոպուլիզմին չեմ կրկնի։ Հիմա իմ հարցը, եթե տամ, հետո դուք կարձագանքեք։ Կարձագանքեք և պատասխանեք, եթե դեմ չեք։ Ես հարցը տամ, դուք կարձագանքեք, ինչպես ես ասեմ։ Ճիշտ եմ հասկացել քաղաքականները։ Տիկին Նազարյան, գրել եք ձեր ծրագրում, պետական համակարգում
հնարավոր խնայողությունների եւ եկամուտների նոր աղբյուրների շնորհիվ նախատեսում ենք մինչեւ 2023 թվականը կենսաթոշակների բարձրացում։ Շատ լավ բան եք գրել, բան չունեմ ասելու։ Ես ուզում եմ հետեւյալ հարցի պատասխանը ստանամ, փնտրել եմ չեմ գտել, եթե դժվար չի լինի ինձ ուղեկ ասեք։ Եկամուտին նոր աղբյուր ասելով ինչ եք հասկանում, սա առաջինը, որտեղ են այդ աղբյուրները, և երկրորդ հարցը, որ ուզում եմ ձեզ տալ, այսինքն փոխկապակցված են իրականում, այս ձեր սոցիալական ծրագիրը, որ նաև դուք էլ թվարկեցիք, ձեր կարճաժամկետ կամ միջնաժամկետ ծրագրերում որտեղ է արտացոլված, փնտրել եմ չեմ գտել դրա համար, որտեղ դուք կառավարություն եք, պետք է կարճաժամկետում լինեք։ Կարճաժամկետ, միջնաժամկետ, հա, նախ անդրադառնամ ձեր ասածին, որ ասում եք տնտեսությունը գահավիժում է, դա բոլորովին չի համապատասխանում իրականությանը։ Ուրեմն տնտեսության աճը դանդաղել է միայն օգոստոս և սեպտեմբեր ամիսներին, հոկտեմբերին արդեն 3% աճ կար։ Եվ մենք տարին կամփոփենք 5-6% տնտեսական աճով, և սա մենք համարում ենք հաջողություն, քանի որ քաղաքական այս լարված իրավիճակում մեզ հաջողվել է պահպանել կայունություն և տնտեսական աճի սոցիալական արդյունքները արդեն առաջիկայում հասանելի և տեսանելի կլինեն։ Հաջորդը, ինչպես ենք մենք ավելացնելու եկամուտի նոր աղբյուր ասելով, եկամուտի աղբյուրները իրավական պետությունում պարզ են, դրանք հարկերն են, որոնք պետք է պատշաճ կերպով վճարվեն։ Մենք գիտենք, որ երկար տարիներ բազմաթիվ տնտեսվարողներ, կապված լինելով քաղաքական իշխանության հետ, ստացել են հովանավորչություն և չեն վճարել հարկեր պատշաճ կերպով, թաքցրել են այդ հարկերը, նույնիսկ եղան հրապարակումներ։ Մինչև այստեղ գալը ես հասցրեցի ուսումնասիրել իրավապահ մարմինների մոտ 200 հայտարարություն, որտեղ նշված էին այն բոլոր տնտեսվարողները, որոնք տարիներ շարունակ թաքցրել են այդ հարկերը։ Բացի դրանից տնտեսական մրցակցության շնորհիվ նույնպես տնտեսության մեջ ակտիվություն կլինի և կլինի նաև եկամուտ հարկերի տեսքով։ Եվ ես պետք է նաև ասեմ, դուք ձեր հարցազրույցների ժամանակ էլի նորից սխալ տեղեկություններ եք տարածել, որ գերիշխողների տարբեր ապրանքներով վաճառքի և ներմուծմամբ զբաղվող գերիշխող դիրք ունեցող տնտեսվարողների մասնաբաժինները կրճատվել են, մասնավորապես Կարաքի տնտեսվարողների թիվը։ Ես այդպիսի բան չեմ ասել։ Դուք ասել եք, որ մոնոպոլիաները շարունակում են մնալ։ Մենակ խնդրում եմ հստակեցրեք մոնոպոլի ասելով ինչ եք հասկանում, որ հետո շարունակեք։ Գերիշխող դիրք ունեցող շուկայում, ուրեմն Կարաք տնտեսվարողների, Կարաք ներմուծող, Կարաք վաճառող տնտեսվարողների թիվը 24-ից դարել է 57, և գերիշխողի մասնաբաժինը 74%-ից 49% կրճատվել է։ Ալյուրի դեպքում 30-ից դարձել են 149, գերիշխող դիրք ալյուրի վաճառքի դեպքում չկա, շաքարի վաճառքի ներմուծման 36-ից 62, գերիշխող մասնաբաժինը… Ասնեք, որ ժամանակահատվածն եք ներկայացնում, դա ամենակարևորն է։ Այո, ես ուզում էի ներկայացնել, դա 2014-ից 2018-ը, և ուզում եմ հատուկ նշել, որ մասնաբաժինները գերիշխողների դիրքի հատկապես նվազել են վերջին ամիսների ընթացքում։ Իմ հարցին կպատասխանեք։ Ձեր հարցը… Դուք եկամուտների նոր աղբյուրը ասացիք և ասացի միջնաժամկետում կա, թե ոչ, ու հետո ես տարձագանքեմ։ Մեր ծրագիրը, դրանք դա ընդամենը քաղաքական ուղենիշներն են, որ մենք ձևակերպում ենք։ Երբ որ կառավարությունը կձևավորվի, վստահաբար արդեն կներկայացնի գործողությունների ծրագիր, ռազմավարություններ, և այդ ամենը հասանելի կլինի հանրությանը, բայց քաղաքական ծրագրերում ոչ մեկ չի մանրամասնում այդ կարճաժամկետ և միջնաժամկետ գործողությունների պլանները։ Տիկին Ազատ, ձեր երկրորդ հարցը Տիկին Հովանիսյանին կարձագանքի և կպատասխանի։ Խնդրեմ, առանց հարցի արձագանքիք։ Շատ լավ, հերթով սկսեմ Տիկին Ազատ։
Ասում եք, տնտեսությունը չի գահավիժում, բայց ինչով եք բացատրում, որ երկրորդ եռամսյակում առաջին եռամսյակի նկատմամբ օտարերկրյա ներդրումները 11 անգամ կրճատվել են, ես մեկ։ Երկրորդ, ինչով եք բացատրում, որ հունվար ամսին ձեզ փոխանցված ապրիլ ամսին ձեզ հունվարին 11.7, հունվար ամսին 16, իսկ արդեն հոկտեմբեր ամսին 6% տնտեսական ակտիվության ցուցանիշ է, որ ասում եք, Նիկոլ Փաշինյանի սխալն եք կրկնում, ինքն էլ ներկայացրեց սեպտեմբերը հոկտեմբերի վրա, բայց տնտեսական ակտիվության ցուցանիշը ամբողջությամբ է պետք դիտարկել, այնտեղ մի բան էլ ասացիք սարքավորումների հետ կապված, լավ ուսումնասիրեք, սարքավորումները արտահանման ծավալում քանի տոկոս են կազմում, շատ փոքր, որովհետև մնացած մասով իրականում տապալել եք։ Հաջորդը, Տիկին Նազարյան, որ ասում եք, հա, ներկայացնում եք, տնտեսական ես, ասում եք սխալ տեղեկատվություն եմ ներկայացրել, ես սխալ տեղեկատվություն չեմ ներկայացրել, ես ներկայացրել եմ ձեր համար ոչ բարենպաստ տեղեկատվություն ճիշտ կտրվածքով, դե բնականաբար դուք պետք է ասեիք, որ 2014-18 թվականներին են եղել, Տիկին Նազարյան, 2017 թվականին իշխանությունը մենք ենք եղել, և ես ներկայացնում էի տվյալներ, որոնք ներկայացրել եմ ու կրկնեմ հիմա, այդ որ հերոսաբար ասում եք, մյուսը, ես մեկը այն մյուսը, հիմա ես ասեմ ձեզ մյուս տվյալները ֆիքսեք ձեր մոտ, 2017 թվականի հունվար, սեպտեմբեր, շաքարավազի շուկա, 82 ներկրողից, 87-ից դարձել է 62, բանանի ձեր կողմից շատ սիրված, էժանացած, իրականում թանկ ես տարվա համեմատությամբ, բանանի շուկայում 42 ներկրողից դարձել է 21, գերիշխող դիրք ունեցող ընկերությունը շարունակում է ունենալ այդ նույն գերիշխող դիրքը, դա ոչ թե վատ է, դա ոչ թե ես ձեզ մեղադրում եմ, ես նման ամփորձություն չեմ անի ձեզ մեղադրելով, ես ընդհանրապես ասում եմ, որ փոքր տնտեսություններում գերիշխող դիրքը նորմալ է, դրա համար հարցրեցի, մոնոպոլիա եք ասում, թե գերիշխող, մի հատ կողմ նորոշվեք, բենզինը ոնց եղել է 4 ներմուծող, տենց էլ 4 ներմուծողա, իմ ասած նայն է, Տիկին Նազարյան, մի տվեք 2014-18-ը, 2014-ից 17-ը մեր քաղաքականությունն է աճել, այդ դու կտեղ կապ չունեք, դու կտեղ քայլ չեք արել, ես ընդհանրեն ասում եմ 17-18 թվականները, հետո ասում եք եկամուտի նոր, ես ձեզ հարցնում եմ եկամուտի նոր աղբյուր, եկամուտի ի՞նչ նոր աղբյուր, հարկերը, հարկերը նոր աղբյուր չեն, թաքնված հարկերը, թաքնված հարկերը, տվերում գտնվող հարկերը, Տիկին Նազարյան, սիրելիս, հարգելիս, դուք դեռևս չեք կարողացել ապահովել այն ցուցանիշը հարկերի հավաքագրման, որը մենք նախանշել էինք անցյալ տարի, դուք այս պահի դրությամբ, սեպտեմբեր ամսվա դրությամբ, մոտավորապես 750 միլիոնի թերակատարում ունեք մեր նախանշած ծրագրից, այդ մասը չեն ասել երևի, ստուգեք, այդ մեկ, հա, ես հես հատվածը ստուգեք, որ հարկերի մասով այդպես ցուցանիշներ չասեք, և ես ընդհանրապես ասում եմ նոր աղբյուր, մեկ էլ մի բան, վերջում, Տիկին Նազարյան, պետական եկամուտների կոմիտեից ակնկալում եք վարչարարության արդյունքում 2019 թվականին, որ 28 միլիարդ հարկ ավել հավաքեն միայն վարչարարության հաշվին, միայն, այսինքն դա նշանակում է, որ ժողովուրդը իմանա, գնալու են տնտեսական, տնտեսվարողներից, նորից ի սկզբանե հանցագործի կարգավիճակով մոտենան և սկսեն իրանցից հարկ հավաքագրել, ասել եք 28 միլիարդ, բայց այդ մարդկանց աշխատավարձը, օֆիցիալ թիվ եմ ասում, չեմ մեղադրում, 3.2 միլիարդով կրճատել եք, հիմա այդ մարդկանց մոտիվացիան որտեղ է, լավ եք անում կոռուպցիայի դեմ եք պայքարում, քավլիցի, իմ երկրորդ հարցը հետևյալն է, ես անդրադառնամ, բայց դուք անդրադառնաք, եթե կարելի հարց եւ արձագանք, այնքան բաներ եք ասում, ես պետք է կարողանամ հասցնել, այդ ընթացքում անդրադարձեք, ես ասեմ, հետո հարցը կգտաք, սիրով, լավ, արձագանք, խնդիր չկա, նախ երբ որ ասում եք, որ գերիշխող դիրք ունեցող ընկերությունները կչացել են, խնդիրը ասում եմ, այս տարվա 2018-ի, Տիկին Նազարյան, ճշտեմ, որ դուք ճիշտ պատասխանեք ուղղակի, նայեք, ես ասում եմ 2018 թվականի հունվար, սեպտեմբերը, այս պահին, և 6 ամիս էլ իշխանությունը ձերն է, դրա համար եմ ասում, հունվար, սեպտեմբերին, հա, բանանի շուկայի վրա օրինակը բերեցի, 42 ներմուծող եղել անցյալ տարի, այդ նույն ժամանակահատվածում, դրա համար ասի ֆիքսեք, որ այդ կարևոր է, 17 թվականին մեր ցուցանիշը, հունվար, սեպտեմբերին, եղել է 42 ներկրող, 2018 թվական, այս տարի, նույն ժամանակահատվածում, 21 ներկրող, սա եմ ասում ընդհանրապես, 14-18 մի տվեք, պատիրը հետևյալն է, այստեղ պարզ բան պետք է հասկանալ, որ շատ ընկերություններ, որոնք
банан են ներգրել, իրենք փոխկապակցված են եղել, իրենք իրար հետ կապ են ունեցել, իրենք դրանք նույն ընկերությունն են եղել, նույն սեփականատերն են եղել։ Թույլ տվեք ավարտել, նոր ասեք։ Ընկերությունն է, որ անցյալ տարի 57, այս տարի 56% ունի, ասում եմ, ի՞նչն եք փոխել։ Եթե ասում եք, որ կրճատվել է, այսինքն ես չեմ ասում, տրավներն են ասում։ Հա, ես էլ բացատրում եմ դա ինչու է տեղի ունեցել, որովհետև նախկինում մի ընկերություն կամ մի սեփականատեր բացել է տասնյակ ընկերություններ մրցակցության իմիտացիա ստեղծելու համար։ Եվ այդպիսով մենք ունեցել ենք տպավորություն, որ շատ են ներկրողները, բայց իրականում այդ նույն սեփականատերն է եղել։ Հիմա այդպես չէ, հիմա շատ հնարավոր է, որ թիվը կրճատվում է, բայց մյուսների համար կա ազատ ներմուծման հնարավորություն։ Դա առաջինը, երկրորդը։ Ես հատուկ նշեցի, որ 2014-18 թվականներին, եթե նույնիսկ ընկերությունների թիվը այդ իմ նշած կարակալու շաքար ներմուծողների շարքում ավելացել են, միևնույն է, վերջի 5-6 ամսվա ընթացքում ավելացել է, պակասել է ավելի ճիշտ գերիշխողների դիրքը, այսինքն բաշխվածությունը այդ ընկերությունների միջև շատացել է։ Ինչ վերաբերում է արտահանմանը և օտար երկրյա ներդրումների մասին խոսեցիք, ապա ես ուզում եմ ներկայացնել մեր տվյալը, պաշտոնական տվյալներ են։ Միջեշգրտում, ես ինչ-որ ասել եմ իմ տվյալները, դա իմ մեկնաբանությունը չի, խնդրում եմ չարվատ հանրապետականին չվերագրել, վիճակագրական ծառայությունն ա տվել երկրորդ երամսյակը առաջին երամսյակի նկատմամբ։ Պատկերացնում եք, որ ես էլ օգտվում եմ այդ ծառայությունից։ Դե պատկերացնում եմ, դե հուլիս, օգոստոս, սեպտեմբերին ներդրումները աճել են, օտար երկրյա ներդրումները աճել են 6%-ով, 60 միլիարդ դրամով, ապրիլ, մայիս, հունիս ամիսների համեմատ եղել է 36 միլիարդ, դարձել է 60 միլիարդ։ Եվ սա մեծամասամբ արվել է, տեղի է ունեցել այն պատճառով, որ մարդիկ սկսել են ակտիվանալ տնտեսության մեջ և ներդրումներ անել։ Իսկ արտահանումը հունվարից հոկտեմբեր անցած տարվա համեմատ աճել է 12%-ով, ԵԱՏՄ շուկա 22%-ով, սրանք տվյալներ են, որոնք ես ստացել եմ տնտեսագետներից, ովքեր պրոֆեսիոնալ զբաղվում են այս տվյալների վերլուծությամբ։ Ես կարճ արձագանքում եմ, երկրորդ հարցն եմ տալիս, Տիկին Ազարյան, տնտեսագետները, որ ձեզ այդ տվյալները տվել են, ես իրենց էլ եմ դիմում ու ձեզ էլ եմ խնդրում, երբեք մեզ եք մեղադրում միշտ, բայց դուք մի արեք են, ինչ-որ դուք հիմա անում եք, դուք տնտեսագետներից վերցրել եք բացառապես այն տվյալները, ընդ որում շատ փոքր հատվածային կտրվածքով, ու փորձում եք ներկայացնել ձեռքբերում, դուք չի լսեցիք ես ինչ ասացի, ուշադրություն դարձրեք Տիկին Նազարյան, ես ձեզ ասացի արտահանման թիվն եք ուզում, 35-8% է եղել հունվար ամսին աճը, ձեր աճը հիմա դարձել է հոկտեմբեր ամսին 11.7%, ես չեմ ասում աճ չկա, դուք մսխում եք աճի տեմպը, որը մենք ենք թողել, դուք աճի տեմպն եք մսխում, իմ ասացն այն է, մի խափեք հանրությանը, որովհետև աճ, ես չեմ ասում աճ չկա, ես ասում եմ աճը դինամիկան, նվազում է սարսափելի տեմպերով, գյուղատնտեսությունը, որը առաջի երամսյակում ուներ աճ, պլյուսով աճ, 6-ամսյակում ուներ աճ, հոկտեմբեր ամսին մինուս 8.1% է Տիկին Նազարյան, իմ հարցը հետևի, հա մի բան էլ, չէ, հարցերի պետք է պատասխանեմ, արդեն երկրորդ, Տիկին Նազարյան, դուք ինձ ասացիք, դուք ինձ ասացիք արձագանք եմ ես, հետո հարցը տամ ես, դրա համար ձեր կանոնն է եղել, մի դիտարկում էլ նոր, որ ասում եք իրենց գերիշխող դիրքն է փոխվել, այդ բանանի շուկան հենց նես չէի ասում, ասում էի, նույնիսկ եթե հաշվենք, մի պահ վերցնենք, ճիշտ եք ասում, որ տարբեր կազմակերպություններ էին ստեղծել, ես էլ ասում եմ գլխավոր կազմակերպությունը, որը բերում էր, անցյալ տարի 57% է, այս տարի 56%, հիմա հարցս, հարցը, այո, ձեր հարցը, Տիկին Նազարյան, ասում եք բարեփոխելու եք աղքատության նպաստների տրամադրման կարգը, սա ձեր ծրագրից է, ասացիք, որ տնտեսական այս ծրագիրը ուղենիշներ են ընդամենը,
Տիկինազան, դուք 6 ամիսա կառավարություն եք եւ ասում եմ միջնաժամկետում, որտեվ անցյալ օրը վարչապետը խոսեց այդ մասին։ Պետքա լիներ, ես չեմ ասում, ստեղ պետքա լիներ, ես ասում եմ ձեր միջնաժամկետում պետքա բացածներ սա իմիջայլոց։ Հիմա այս աղքատության նպաստների տրամադրման կարգը, որտեվ անցյալ օրը վարչապետը մի թեթև խոսեց այդ մասին։ Դուք կասեք տրամադրման կարգի հիմքում ինչ սկզբունք եք դրել։ Շատ լավ, մի շատ կարևոր սկզբունք, որի մասին երկար խոսվել է, մենք պետք է հասկանանք իսկապես թիրախը, ով է այս օգնությունը ստանալու համար, որ ընտանիքները պետք է ստանան, որովհետև ես նորից ուսումնասիրելով իրավապահ մարմինների հայտարարությունները կոռուպցիոն դեպքերի բացահայտման հետ կապված, ես հայտնաբերեցի, գիտեք, մի քանի տասնյակ դեպքեր, երբ համայնքի ղեկավարները նպաստ էին գրել իրենց վրա, այսինքն գրանցել էին իրենց աշխատողներին, որոնք իրենց հարազատներն են շատ դեպքերում, իրենց բարեկամներին, անծանոթներին և այդ նպաստները յուրացրել են, այսինքն պարզ է, որ այդ ծառայությունը նպաստների տրամադրման ամբողջությամբ կոռումպացված է եղել։ Համայնքապետի անունը գտաք։ Բազում են։ Մեկը։ Չեմ հիշում, բոլորը անգիր չեմ հիշելու ամեն ինչ։ Ո՞նց է Տիկինազարյան։ Իսկապես կան, անկեղծ եմ ասում, ազնվորեն կան 500 միլիոն նպաստի, 500 միլիոն նպաստի վերաբերյալ կա քննություն, 500 միլիոն դրամի, դրա մասին անգամ վարչապետն է հայտարարել։ Եվ սրանից մենք պետք է ենթադրենք, որ այդ սոցիալական աջակցությունը, որը պետությունը մեծ դժվարությամբ տրամադրում էր սոցիալական խնդիր ունեցող անձանց, իրականում հասցեական չէին և չէին վերահսկվում, այսայնք մենք փոխելու, մենք վերահսկելու ենք, որ այդ ծառայությունը պատշաճ կերպով հասնի բնակչին։ Մենք սահուն անցում կատարեցինք մեր երկրորդ թեմայի, կոռուպցիա։ Մի փոքր, շատ կարճ, եթե կարելի արձագանքեք, եւ մի փոքր, քանի որ պետք է արձագանքի։ Տիկին Նազարյան, ամբողջ խնդիրը այն է, որ դուք, ես պատահական ձեզ հարց չէի տալիս, որ ասում եմ մի անուն տվեք, գիտեք ինչու։ Որովհետև երբ որ դուք այդ անունը տայք, դուք կդառնայիք ձեր պարտիչ։ Բացատրեմ ինչու, որովհետև դուք ուսումնասիրում եք, անցյալ օրն էլ ելույթ էիք ունենում, անդադ ասում եք, ես ուսումնասիրեցի հայտարարությունները, ես ուսումնասիրեցի հայտարարությունները, Տիկին Նազարյան, իմ սիրելի գործընկեր, հայտարարություններով կոռուպցիայի դեմ չեմ պայքարում, այդ հայտարարությունների 90%-ը վերջում կարող է պարզվի մեղմ ասած ոչ պրոֆեսիոնալ գործերի արդյունք են, եւ դրանք քանի դեռ ասում եք քննության փուլում են, մի րոպե, վերջին միտքս, քանի որ ասում եք քննության փուլում են, ուրեմն քննության փուլում գտնվող գործի հարի վերաբերմունք ցուցաբերեք, ու դուք իմ հարցին չպատասխանեցիք, դուք ասիք հասցեականությունն եք փոխելու, լավ եք անելու, Նիկոլ Փաշինյանն ասեց, երեխաներ ով ունեն օրինակ տալու ենք, անկախ նրանից ապահով են թե անապահով, թե ժողովուրդը տատի։ Սիրելի Տիկնայք, մեր երկրորդ թեման կոռուպցիան է, Տիկին Նազարյանը սահում անցում կատարեց դրան։ Կոռուպցիա կա փաստորեն, եւ ինչպես եք պայքարելու դրա դեմ, իշխանությունը ինչպես է պայքարելու կոռուպցիայի դեմ, խնդրեմ Տիկին Նազարյան։ Կոռուպցիան իսկապես ամենամեծ խնդիրներից է Հայաստանում, կա քաղաքական, տնտեսական, իրավական կոռուպցիա, եւ ես ուզում եմ այդ մեխանիզմները նկարագրել, թե ինչպես են եղել։ Տնտեսական հնարավորությունները բաշխված են եղել քաղաքական իշխանության հետ սերտաճած տնտեսվարողների հետ, արդյունքում նրանք ունեցել են ներկրման, արտադրման, վաճառքի մոնոպոլիաներ, եւ սերտաճած լինելով քաղաքական իշխանության հետ նաև հովանավորություն են ունեցել, խուսափել են հարկերից։ Քաղաքական կոռուպցիայի ամենամեծ եւ տեսանելի մասը ընտրակաշարքն է, վերջերս նորից հայտարարություն տարածվեց, որ բացահայտվել է Zibilix անվանումը ստացած հայտնի քրեական գործը եւ 130,000 դոլարին համարժեք դրամ է բաժանվել ընտրողներին հանրապետական կուսակցության տեխնացուի օկտին քվեարկելու համար։ Ես այս պատմության մեջ անկեղծ ասած անկան էլ չեմ կարևորում, երբ եթե մարդիկ փող են վերցրել, թեև շատ արատավոր երևույթ է, ինձ համար այստեղ քաղաքական իմաստով շատ ավելի կարևոր է, որ քաղաքական պատասխանատուն խաթարել է ընտրությունների օրինականությունը եւ ազդել է ընտրական կամքի ձևավորման վրա։ Քաղաքականությունը հանրապետականները դարձրել են արք ու վաճառքի առարկա,
Եվ տարիներ շարունակ բուծելով ընդդիմություն, փոշիացրել են ընդդիմադիր ձայները, կուլիսներում նրանց հետ պայմանավորվածություններ ձեռք բերել, և ինչ է վերջերս այդպես էր. Իներցիայով շարունակվում է կոռուպցիան դատական համակարգում, և սա գրեթե ամենամեծ խնդիրն է, ես կարծում եմ։ Հիմա մենք այս կոռումպացված, փակ, ճնշող, անարդար համակարգերից անցում ենք կատարում դեպի արդար, մրցակցային, ազատ համակարգեր։ Եվ սա իհարկե մեկ օրվա փաստ չի կարող լինել, բայց այս ամենը, այս ընթացքը տեղի ունեցավ բացառապես հեղափոխության, հաղթանակի և մեր քաղաքական կամքի շնորհիվ։ Ես սիրով ձեզ կփոխանցեմ իրավապահ մարմինների այն հայտարարությունները, որտեղ… Չի, ես դա չեմ կարդում։ Որ չեք կարդում, որովհետև այնտեղ կան հայտարարություններ և ընթացի քննությունների մասին, և արդեն վերջնական բացահայտումների մասին։ Այսքանը։ Ինչպես պայքարել կոռուպցիայի դեմ, Տիկին Հովանեսյան, խնդրեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Նախ եւ առաջ, որևէ մեկի մոտ չեմ ուզում տպավորություն ստեղծվի, որ ես բացասաբար եմ վերաբերում առհասարակ կոռուպցիոն երևույթների բացահայտումներին։ Դա ոչ տրամաբանական կլիներ, ոչ էլ ողջամիտ։ Բայց, գիտեք, կոռուպցիոն երևույթների բացահայտումը պետք է վերաբերի բոլորին, բոլոր ժամանակահատվածներում, այդ թվում նաև ձեր իշխանության ժամանակ առկա կոռուպցիային։ Իսկ կոռուպցիայի դեմ պայքարը չպետք է նմանվի վհուկների որսի, չպետք է խախտի միջազգային պարտավորություններ, չպետք է խախտի իրավունքի գերակայությունը անմեղության կանխավարկածը, հակառակ դեպքում դուք արժեզրկում եք կոռուպցիայի դեմ պայքարը։ Կոռուպցիայի դեմ հրճակված պայքարը, որը այսօր ընթանում է իրականում, այնտեղ շատ քիչ բան կա իրավաբանությունից և շատ բան քաղաքականությունից, շատ բան կա վրիժառությունից և քիչ բան օրինականությունից։ Եվ եթե դուք կամ ձեր թիմը, կամ նույնիսկ ժողովրդի մի հատվածը ուրախանում են այդ դեպքերից, ես համոզված եմ, որ ոչ մեկ չի ուրախանա, Տիկին Նազարյան, եթե ընդամենը որոշ ժամանակ անց մարդու իրավունքների Եվրոպական դատարանը պարտավորեցնի, որպեսի ձեր կողմից արդեն կոռուպցիոներ նշանակված մի քանի անձանց, հա, հարկատունները գումար վճարեն, գիտեք ինչի, որովհետև հայտարարություններում պարունակվող ոչ պրոֆեսիոնալիզմը ուղղակի դուրս է ժայթքում, և անկախ նրանից ի դեպ կոռուպցիոն փաստ եղել է թե չէ, մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, այն պրոցեսները, որով դուք իրականացնում եք կոռուպցիայի դեմ պայքարը, ուղղակի ճանաչելու է հակաիրավական, և անկախ նրանից դուք այդ կոռուպցիոն փաստը եղել է թե ոչ, դուք այդտեղ տապալելու եք։ Ընդ որում դուք ասում եք քաղաքական կոռուպցիա եւ այլն, քաղաքական կոռուպցիա այսօր էլ կա, եթե շատ կուզեք օրինակներ կբերեմ սիրով, ինչպես ասում են, եւ դուք կոռուպցիայի դեմ պայքարը հանգեցրել եք բացառապես իրավապահ մարմինների հայտարարությունների մակարդակի։ Կոռուպցիայի դեմ պայքարը պետք է լինի ինստիտուցիոնալ, եթե ինստիտուցիոնալ պայքարի հետ կապված ունեք ուրեմն քայլեր, ես ուզում եմ այդ քայլերը ձեզանից լսել, գիտեք ինչու, ընդ որում ուզում եմ հետևողական լինեք, դուք կառավարության մեկամյա ծրագրում գրել եք կոռուպցիայի դեմ պայքարին ուղված քայլեր, բայց դա այսօր չկա ձեր հինգամյա ծրագրում։ Սա ձեր հարցը կարող ենք դիտարկել։ Չեք արել, թե սխալ եք համարել։ Եվ ինչպես եք վերաբերում ստվերային կամ կաբինետային պայմանավորվածություններին որպես քաղաքական կոռուպցիայի դրսևորման ակտ, Տիկին Նազարյան, և իմ հարցը ամենակարևոր և առաջին հարցը հետևյալն է։ Ասեք ձեր ինստիտուցիոնալ խնդրում են բարեփոխումների քայլերը, և ասեք ինչու նախորդ ծրագրում առկա քայլերը չեք ներառել։ Շատ լավ, նախ մեր կառավարությունում կոռուպցիա չկա, դա հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, եթե ունեք փաստեր, ապա հրապարակեք, հակառակ դեպքում դուք զրպարտում եք։ Ու շատ լավ գիտեք, ինչ է զրպարտությունը, որ ասում եք, բացահայտումներ չեն արվել, բա ինչու է այդ դեպքում Սերժ Սարգսյանի, Թիկնազորի նախկին պետ Վարչագան Ղազարյանը մեղադրվում ապօրինի յուրացման դեմ, նրա բնակարանում հայտնաբերվել է $1 միլիոն։ Բնապահպանության նախարարը մեղադրվում նախկին 14 միլիոն դրամ կաշառք ստանալու մեջ, նախկին մաքսային կոմիտեի պետը հանկարծ որոշում է պետությանը հյուրանոց նվիրել, դեռ մի կողմ թողենք, որ ինքը այս տարիների ընթացքում հսկայական եկամուտներ է ստացել այդ հյուրանոցից, որտեղից նրան այդ գումարը։ Դուք տեղի եկեք։ Ինչից։ Գործից։ Այնքան, ինչքան որ հայտարարվել է։ Լավ։
Եվ վերջում մի թիվ էլ ուզում եմ հրապարակել 64 միլիարդի յուրացման, վատնման վերաբերալ քննություն է անցկացվում և 13 միլիարդ արդեն վերադարձվել է պետությանը։ Հիմա հարցը հետևյալն է, այո, ես միտքս ավարտեմ և ասեմ, գիտեք, կոռուպցիայի խնդիրը այն է, որ մենք ունենում ենք, ունեցել ենք կորուստներ այնպիսի արժեքների, որոնք հնարավոր չէ դրամային կատեգորիաներով չափել։ Եվ երբ որ դուք խոսում եք պրոֆեսիոնալիզմից, ես ուզում եմ համադրել սոցիալական վիճակը և կոռուպցիան, որոնք պատճառը հետևանքային կապեր ունեն։ Եվ այդտեղ ես գալիս եմ համոզման, որ դուք պրոֆեսիոնալ եք կոռուպցիայի մեջ, ոչ թե սոցիալական խնդիրներ լուծելու մեջ։ Հիմա ինչ վերաբերում է մեր ինստիտուցիոնալ ծրագրերին, շատ լավ, մենք մեր ծրագրերում նախանշել ենք մի շարք կարևոր ինստիտուցիոնալ փոփոխություններ, որոնք մեր կարծիքով կառավարությանը կօգնեն կանխարգելել, հետաքննել, ինչպես նաև իրազեկել բնակչությանը կոռուպցիայի դեմ պայքարում։ Ուրեմն կոռուպցիայի դեմ պայքարի մասնագիտացած անկախ ունիվերսալ մարմին ենք ցանկանում ներդնել, որը իր մեջ կներառի կանխարգելում, հետաքննում և իրազեկում։ Նմանատիպ մոդել գործում է շատ երկրներում, հաջողված փորձ է, Հոնկոնգում, Սինգապուրում, և կա իհարկե տարանջատված գործառույթներով մարմին, որը կարելի ասել հիմա գործող մեր մոդելն է, բայց ես այստեղ մի բան եմ ուզում կանխելով ձեր պատասխանը ասել։ Իրականում այս երկու մոդելների մասին կարելի է շատ երկար խոսել, որովհետև ունեն համ առավելություններ, համ թերություններ, այստեղ կարևոր է քաղաքական կամքն է։ Եթե կա քաղաքական կամք և կան ինստիտուտներ, որոնք ստեղծված են, կա բարձրաստիճան անձանց, պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով, կա օրենսդրական բազա, դուք գիտեք, զբաղվել եք այդ հարցերով, նախաձեռնել եք շատ հաջողությամբ, բայց չի եղել ձեր ժամանակ քաղաքական կամք և քաղաքական կամքի բացակայության պատճառով այդ ինստիտուտները և օրենսդրական նախաձեռնությունները ըստ էության չեն ծառայել իրենց նպատակին։ Եղել են վարչապետինքից կոռուպցիայի դեմ խորհուրդներ, 3 ռազմավարություն, միջազգային կազմակերպությունների օժանդակությամբ էքսպերտներ են եկել շատ թանկ վարձատրությամբ, բայց կոռուպցիայի դեմ պայքարում 0 արդյունք է գրանցվել։ Եթե 1 տարվա ընթացքում, ես պարզապես մի օրինակ եմ բերեմ, 1 տարվա ընթացքում ապօրինի հարստացման ոչ մի դեպք չի բացահայտվել, չի եղել բացահայտման ցանկություն, թող այդ բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը ուսումնասիրեր պաշտոնատար անձանց հայտարարագրերը և համեմատեր նրանց եկամուտները ունեցվածքի հետ։ Հենց մենակ ես հանեցի Արամ Հարությունյանի նախկին բնապահպանության նախարարի հայտարարագիրը և նա լինելով պաշտոնյա, երկար ժամանակ, նախարար, հետո պատգամավոր, հայտարարագրել է 1,257,000 դոլար։ Դուք իմ հարցին չեք պատասխանել, դրա համար համբերական լսումը։ Ես ասացի, ինչ ինստիտուցիոնալ փոփոխություններ ենք անելու, մենք ստեղծելու ենք վերջին մասը ասացիք Տիկին Նազարյան։ Որն էր ներողություն։ 1 տարվա ծրագրի մեջ բան էիք գրել ու չեք արել, ու չեք ասում, որ դուք սխալ էիք կամ համաձայն չէիք։ Ինչի մասն է խոսքը։ Դուք ձեր ծրագիրը չեք կարդացել։ Մեր իհարկե կարդացել եմ, ես իմ ծրագրի չեմ ասում։ Այս ծրագիրը չէ։ Կառավարության գործունեության մեկամյա ծրագիրը, կոռուպցիայի դեմ պայքարի բաժնում ուրիշ քայլեր էիք գրել, հիմա չկա այդ քայլերից դաժը մեկը, ինչի համար, սխալ եղել, թե ինչ եք արել, հասկացել եք, որ դա իրագործելի չի։ Ուզում եք հուշեմ ասեմ, որի մասին է խոսքը։ Լիազորագրերի ինստիտուտ էիք ուզում ներդնեիք։ Դա մեր քաղաքական ծրագրի մեջ էր 2017 թվականի։ Եթե դուք բերել եք դա կառավարության ծրագրին, ես էլ կառավարության գործունեության ծրագրի ժամանակ քննադատել եմ դա, կառավարության գործունեության ծրագրում դա եղել է։ Շատ լավ, ես կարծում եմ, որ եթե անգամ դա հստակգրված չէ, ես կարծում եմ, որ դա հնարավոր է իրականացնել իրականում։ Արձագանքի նախապանում ասված Վաչագան Ղազարյան, կարող ենք նաև հարց դիտարկել Տիկին Հովանիսյան։ Չէ, ես հարցս իմ հետևյալն է։ Այո, Տիկին Հովանիսյան, դուք վստահաբար
տեսել եք ձեր կուսակցության, ձեր խմբակցության, ձեր կառավարության անդամների հայտարարագրերը։ Ձեզ մոտ երբևէ հարց չի առաջացել, թե ինչպես է պատահել, որ որոշ պաշտոնյաներ, ես դեռ բիզնեսմենների մասին չեմ խոսում, որոշ պաշտոնյաներ, Տարոն Մարգարյան, Միհրամ Պողոսյան, տարեց տարի ավելի բարելավված վիճակով են ներկայացրել իրենց հայտարարագրերը։ Տարեց տարի նրանց առանձնատներն են շատացել, մեքենաներն են շատացել, ավելի թանկարժեք և շքեղ դարձել։ Ձեզ մոտ դա զարմանք չի առաջացել, այդ հարցը դուք բարձրաձայնել եք, որտեղից, ինչպես, դա ձեզ մտահոգել է։ Տիկին Նազարյան, ինձ ավելի մտահոգում է, որ ձեզ տվել են ինչ-որ թղթեր, որոնց համապատասխան, դուք կառուցում եք ձեր ելույթները, լավ գործ ընկեր, նման բացթողումներ չանեք, Տիկին Նազարյան, չի կարելի, դուք առաջիկայում իշխանություն եք լինելու, չեք կարող այդքան ազնվորեն մոլորվել և այդքան անկեղծորեն ստել, թմբիրից ստիպված եմ ձեզ հանել, կներեք իհարկե։ Հիմա ասում եք որոշակի գործեր, հա՞, ձեզ ինչ-որ մեկը իրավունք տվել է այդ քրեական գործերը ներկայացնել որպես կառավարության ձեռքբերում, այդ քրեական գործերից ո՞ր մեկով ունեք դատավճիռ, որով։ Որով ունեք դատավճիռ, մեղադրանքա, ես փաստ, ինչ փաստ, դուք չունեք փաստ, որովհետև դուքի պաշտոնը պաշտոնական դիրքի չարաշահում թույլ տված կլնեք, եթե այստեղ փաստ հրապարակեք, եթե որ Նիկոլ Փաշինյանը տեղյակ է քրեական գործերի ընթացքից, հիմա ասեմ, դա է քաղաքական կոռուպցիա, քաղաքական կոռուպցիա է, երբ որ տարբեր հայտարարությունների տեսքով դուք սիրում եք հայտարարությունները, մի քանի հայտարարություններ են արվում, Տիկին Նազարյան, հետո այդ հայտարարությունների արդյունքում գալիս է ինչ-որ բյուջե վերականգնվել հերոսական, ինչ-որ միատ թիվ է կնչեսում, կամ էլ 64 միլիարդի գործակնդվում և այլն։ Կներեք, թապանցիկությունն ապահովել եք, թե ձեր համար թապանցիկությունը հայտարարությունն է։ Ես ինչ իմանամ, ստվերային որ պայմանավորվածության ուժում, ու կաբինետում, ով ա նստել, էդ ինչքան գումար ա եղել, ինչքանն են վերականգնել, իսկ ինչքանն են օրինակ ուղել ձեր համար թանկարժեք քաղաքի կենտրոնում գրասենյակներին, օրինակ, քաղաքական կոռուպցիա է, Տիկին Նազարյան, երբ հովանավորչության առանձին դրսևորումներ տեղ են գտնում և բացառապես քայլարշավի մասնակիցների ունակություններն եք արագ քայլքի գնահատում ու նրանց դրա ուժով եք պաշտոնի տեղավորում, հակառակ դեպքում ինչպես կբացատրեք, որ պետական իշխանական ֆունկցիայի գործառույթի իրականացման, այսպես ասենք, պաշտոնում, վարչապետի օգնականի կամ խորհրդականի պաշտոնում նշանակում եք սովորական ծառայություններ մատուցող անձի, որքան էլ ես բարձր գնահատեմ այդ ծառայությունները, դա պետական իշխանական գործառույթ է, դա քաղաքական կոռուպցիա չի, դա քաղաքական կոռուպցիա չի, որ ձեր գործընկերների, ընտանիքի անդամները բոլորը տարբեր պաշտոններ են զբաղեցնում հանկարծ ու վերահաս քաղաքական կոռուպցիայի դեմ պայքարելու կիզակետում, այսպես ասենք, ես, Տիկին Նազարյան, չեմ պաշտպանելու ոչ մի կոռուպցիոների, մտքներով այդ անգամ չանցնի, որ կարող եք այդ հարցը տալ և այնպես ինձ վատ դրության մեջ դնել, որովհետև ես կոռուպցիոներին պաշտպանելու եմ, ուրեմն քաղաքական կոռուպցիայի, իրավական կոռուպցիայի և կոռուպցիայի ցանկացած դրսևորման համար պետք է պատասխան տամ բոլորը, դուք, մենք ու նրանք բոլորը, ում մասին դուք չեք խոսում։ Եվ հետևաբար, Տիկին Նազարյան, բարի եղեք ապահովելու հավասարություն, բարի եղեք հասկանալու, որ քաղաքական կոռուպցիայի դրսևորումը, երբ դուք ինձ ասում եք Ապորինի հարստացման հայտարարագիրը տեսել եք, թե չէ, այդ դուք սովորական եվրոպական կոնվենցիա եթե չեք կարդում, 6 ամսում հայտարարագրված գույքը, հետադարձ ուշտայ, որ հետո այնքան գույք ինչքան վերցրել էի պետության օգտին, 10-ական քաղաքացիների հաշվին հատուցեի, դուք ետ եք անում։ Ձեր բոլոր կոռուպցիոն գործարքներում դուք կոռուպցիոներներ նշանակել եք, անկախ նրանից, իդեպ, ես չեմ վիճարկում, իրենք կոռուպցիոներ են, թե ոչ։ Իդեպ, դատական իշխանության վրա ճնշումները եւս քաղաքական կոռուպցիա են, եւ դա ձեր մոտ ստացվում է առավելագույնս։ Օրինակներ եք ուզում, կստանաք օրինակներ հավաքական հրաչներից բաղկացած դատական իշխանություն ունենալու ապացույցները ներկայացնելիս։ Եվ վերջում, ասում եք, բարելավել են իրենց գույքային դրությունը, կոռուպցիոն ճանապարհով են արել, դատավճիռը կլինի, թող պատժվեն, պատիժը կրեն այնքան, ինչքան պետք է։ Նորից եմ ասում, ինձ մի ասեք, այսքան գումար վերականգնում է և հանկարծ ինչպես որոշեց պետությանը նվեր տա։ Ես ինչ իմանամ կաբինետում ինչով եք սպառնացել, դատական քննություն արեք հրապարակային, ես էլ ասեմ, ճիշտ եք, Տիկին Նազարյան, իսկ հակառակ դեպքում բարելավման մասին եթե խոսենք, ձեր քաղաքական կուսակցության, որը աչքի ընկել իր համեստությամբ մինչև իշխանապահությունը, այս ընթացքում և նրա առանձին անդամների վիճակը
Եվ քաղաքական կուսակցության վիճակը լավ բարելավվել է։ Մենակ չասեք հիմնադրամների մասին պատմությունը չպատմեք։ Իմ հարցն եմ տալիս։ Այդ կներեք էլի, ուզում եմ հասկանալ, դուք բիզնեսը եւ քաղաքականությունը երբ որ փոխկապակցվածությունից տարանջատված եք ուզում դիտել եւ դա դուք շատ լավ գիտեք եւ ձեր տեղեկանքը տրամադրողները պետք է ասեին, որ OECD ստանդարտներով բիզնեսը քաղաքականությունից պետք է անջատ լինի։ Բա ինչով բացատրել, որ իմ քայլը հիմնադրամը նամակ է գրել բոլոր բիզնեսի ներկայացուցիչներին, հա, բիզնես ունեցողներին եւ իրենց հանգանակությունը ուղղակի կամավորության վրա, ես չեմ ասում պարտադրել եք կամ թելադրել եք, բայց անգամ եթե կամավորության հիման վրա եղել, դուք այդտեղ մտահոգվելու առարկա չեք տեսնում, Տիկին Նազարյան, որ ձեր հիմնադրամին այնպիսի հանգանակություններ են անում այն մարդիկ, ում դուք քարկոց, ում համար դուք հիմա ինձ քարկոցում եք, բայց այն մարդիկ, ովքեր այսօր ձեր կողքին են, խնդրում եմ քաղաքական պատասխանատվություն ստանձնեք նրա համար։ Փաստերի մասին, կոռուպցիոն փաստերի մասին, ճիշտ է, դատավճիռներ չկան, ուրեմն փաստեր անպայման կլինեն դատավճիռներ, չէ՞, փաստեր կան։ Նիկոլ Փաշինյանը հանձնարարել է դատավորներին։ Ոչ, իհարկե, դատավճիռներ կլինեն, մենք կտեսնենք։ Այո։ Ուրեմն կոռուպցիոն փաստերի ակնրև բացահայտ փաստեր են Երևանում եւ Հայաստանում այն առանձնատները, բիզնեսները եւ ցանկարժեք մեքենաները, որ մենք տեսնում ենք ամեն օր։ Դրանք կոռուպցիոն փաստեր են։ Ես նկատի ունեմ այն պաշտոնյաների, որոնք պետական կառավարման մեջ են եղել երկար տարիներ, դրանք արդեն իսկ փաստեր են։ Եվ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը գոնե պետք է հարցադրում աներ, իմ ասածը դա է, որ այս տարիների ընթացքում հարցադրում չի արել եկամուտների եւ ունեցվածքների համապատասխանությունը չի ճշտվել եւ դուք ինչպես համոզվեցինք, երբևէ այդ հարցադրումը ձեր կուսակցությունում չեք արել։ Ինչ վերաբերում է մեր դրամահավաքին, մեր դրամահավաքին մասնակցել են հազարավոր քաղաքացիներ, հազարավոր քաղաքացիներ եւ տվել են իրենց նվիրատվությունը։ Մենք այդ նվիրատվությունով ենք իրականացնում մեր քարոզարշավը։ Դուք ասում եք, չեք պաշտպանում կոռուպցիոներին։ Իհարկե չեք պաշտպանում, բայց լռում եք։ Եթե լռում եք, արդեն պաշտպանում եք։ Ձեր լռությամբ դուք տալիս եք համաձայնություն, որ նրանք շարունակեն գործել։ Թող պատժվեն, իհարկե թող պատժվեն։ Եթե ինչ վերաբերում է իմ քայլը հիմնադրամին, ապա դուք շփոթում եք։ Իմ քայլը հիմնադրամը բոլորովին կապ չունի նախընտրական եւ ընտրական process-ների հետ։ Իմ քայլը հիմնադրամը առանձին հիմնադրամ է, առանձին հիմնադրամ է, բարեգործական, կրթական, սոցիալական։ Դե դուք հեսա կբացատրեմ, լավ։ Տպավորություն ստեղծեցիք, ոչ նախընտրականի հետ է կապված։ Ձեր երկրորդ հարցը պատասխան եւ անցնում ենք երրորդ թեմային։ Ես իմ հարցի պատասխանը չստացա։ Կներեք, ես ուզում եմ իսկապես հասկանալ, եթե դուք նկատել եք ձեր կուսակցությունում, խմբակցությունում, կառավարության կազմում մարդիկ, ովքեր անբնականորեն տարեց տարի ունեցվածք են կուտակել, երբևէ այդ հարցը բարձրաձայնել եք ներսում եւ ինչ պատասխան եք ստացել։ Տիկին Նազարյան, ես հասկանում եմ ձեր իշխանության մոլուցքը մարդկանց փողելը հաշվելու եւ հարցեր տալու, դրա համար եք հավանաբար մտածել անօրինական փողերը, այո, պետք է հաշվենք։ Անօրինական փողերը դուք չպիտի հաշվեք, պիտի հաշվի իրավապահ մարմինները, ընդ որում դուք էլ այդ մասին չպիտի իմանաք։ Դուք էլ այդ մասին հերոսաբար չպիտի ծածանեք, որովհետեւ ձեր կառավարությունը զրո քայլ է արել կոռուպցիայի դեմ պայքարում, զրո քայլ։ Այն ինչ որ դուք ներկայացնում եք, դա ձեր կառավարության ձեռքբերումը չի։ Գոնե այստեղ իրավապահ մարմինների հայտարարությունները մեջ մի բերեք։ Ոնց մեր կառավարության ձեռքբերումը չի։ Շատ պարզ, որտեղ դուք չեք կարող, ինքը ոչինչ չեն կարել, հա։ Դուք չեք կարողանում տարանջատել անգամ անկախ իրավապահ համակարգը, հա, գործադիր իշխանությունից։ Ես հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյանը ցարի բոգ է, ոնց որ ինքներ ասում, թե ձեր թիմի համար, եւ թե իշխանության բոլոր ճյուղերի համար, բայց դա, Տիկին Նազարյան, բռնապետություն, միապետություն կառուցելու ամենաուղիղ ճանապարհն է։ Դրա համար եք հավանաբար ընդդիմանում են բոլոր փաստարկներին, որոնք մենք բերում ենք։ Ասում եք, իմ քայլը հիմնադրամը կապ չունի։ Ճիշտ եք։ Ես ինչի ասացի նախընտրական հիմնադրամի մասին եմ խոսում։ Ես ասացի, իմ քայլը հիմնադրամը երբ ակնկալում է, բարերս ընտրում եմ հատուկ, որպեսզի դրատակ դնեք այն մեկնաբանությունը, որը դուք կցանկանաք։ Երբ ակնկալում է, որ բիզնեսի ներկայացուցիչները, ովքեր հանրապետականի հետ փոխկապակցված են եղել, ում համար հանրապետականին այսօր քննադատում եք, որ պետք է այդ քայլը հիմնադրամ, կապ չունի ինչ նպատակով, նպատակը չեմ վիճարկում, չեմ ասում գնալու են իրենց համար տուն կառուցեին, ասում եմ կապ չունի ինչ նպատակով, երբ որ բիզնեսը քաղաքականության հետ աֆիլացված անձի հետ, որը քաղաքականություն չկա, քաղաքականության հետ աֆիլացված անձ չի իմ քայլը հիմնադրամի, ոչ իրոք,
Այո, ոչ, ոչ, Նիկոլ Փաշինյանի հարազատները կապ չունեն։ Հա, շատ լավ, հասկացա։ Հարցիս պատասխանը ստացա Տիկին Նազարյան, ել չեմ ուզում, կարող եք հանգիստ անցնել մյուս թեմային։ Դա բարեգործական հիմնադրամ է։ Բարեգործությունը, երբ որ քաղաքականության հետ աֆիլացված անձին անում է բիզնեսի ներկայացուցիչը, քաղաքական կոռուպցիա է ըստ OECD-ի ստանդարտների։ Շատ լավ։ Ահա, շնորհակալություն։ Մեր երրորդ թեման խորհրդարանական դիվանագիտությունն է։ Քանի որ այս թեմայի մասով փոխադարձ մեղադրանքները 1-1-ու հասցեի շատ են եղել, ես առաջարկում եմ երեքական։ Իրենց թիմայով Բաստիկի Նազարյանը չեկեք ազնիվ։ Երեքական րոպեով առաջարկում եմ ի վերջո ամփոփեք ձեր խոսքը։ Ինչ առաքելություն ունի խորհրդարանական դիվանագիտությունը, Տիկին Նազարյան։ Պետք է միայն դրսում հակ ադրբեջանական բանաձևեր կասեցնել, թե հայկական պատվիրակության մաս, որպես ԵԽԽ-ի անդամները նաև իրավունք ունեն ներկայացնելու ներհայաստանյան իրավիճակը։ Որն է խորհրդարանական դիվանագիտության առաքելությունը, խնդրեմ Տիկին Նազարյան։ Կոնկրետ մեր դեպքում ես կարող եմ ասել, թե ինչ գերակայությունները արտաքին քաղաքականության մեջ սահմանել կառավարությունը եւ խորհրդարանական դիվանագիտությունը պետք է կապերի միջոցով, ծանոթությունների միջոցով հիմքեր եւ նախադրյալներ ստեղծի, որպիսի կառավարությունը գործնականում կարողանա իրականացնել իր ծրագրերը։ Եվ ես այստեղ առանձնացրել եմ բանալի բառեր արտաքին քաղաքական բանաձևում մեր մուտքագրած հայ եւ ռուս բարեկամության իրավահավասարության ազգային շահի վրա հիմնված մոտեցումներ, ԵԱՏՄ, ՀԱՊԿ, ԱՊՀ, Եվրասիական կազմակերպություններում փոխշահավետ համագործակցություն, երկկողմ հարաբերություններ, Վրաստան եւ Իրան երկրների հետ առանձնահատուկ հարաբերություններ անկախ աշխարհաքաղաքական զարգացումներից։ Եվ այլն, եւ այլն, եւ այս բոլորը մոտեցումները, հարաբերությունները հաստատելու համար շատ կարևոր է, որ խորհրդարանական պատվիրակությունները այցելելով միջազգային կազմակերպությունների վեհաժողովներ կարողանան կապեր հաստատելով հասնել նպատակի։ Գիտեք, ես իհարկե շատ փորձ ունեմ խորհրդարանական դիվանագիտության, քանի որ այս կարճ ժամանակահատվածում ընդամենը մեկ անգամ եմ հասցրել այցելել, մասնակցել ՀԿ-ի վեհաժողովին, բայց մի բան ուզում եմ, որ այսուհետ այլ կերպ լինի։ Ես չեմ ուզում, որ մեր պատվիրակության գործունեության ամբողջ իմաստը լինի ադրբեջանցիների, այսպես ասած, պորտատեղը դնելը։ Ես ուզում եմ, որ մենք իսկապես ունենանք տեսլական եւ հաստատենք հարաբերություններ եւ միջազգային կազմակերպությունների շրջանակներում եւ միջազգային հանձնաժողովներում եւ բարեկամական խմբերում, որպիսի կառավարությունը իսկապես կարողանա իր քաղաքականությունները առաջ տանել։ Ես երկար ժամանակ հետևել եմ, թե ինչպես հանրապետական խմբակցության անդամներից մի քանիսը իրականում, ոչ բոլորը, ստիպված են եղել անել բոլորի աշխատանքը, այսպես ասեմ, այդ հանձնաժողովներում, այդ պատվիրակություններում։ Եվ այս մոտեցումը երկու ձեռքով 10 ձմերուկ բռնելու շատ վտանգավոր է։ Մենք փոխելու ենք այդ մոտեցումը, մեր կազմում կլինեն մարդիկ, կարող ուժեր, ովքեր կկարողանան շատ կարճ ժամանակ անց, տիրապետելով այդ գործի մանրամասները, հաջողության հասնել։ Դա շատ կարևոր է, եւ նաեւ այս հարցում մեզ կօգնեն նաեւ մեր պետության դիվանագետները, արհեստավարժ դիվանագետները, եւ իհարկե պետք է այս առումով մենք շատ աշխատանք տանենք։ Բայց մի բան եմ ուզում ասել, որ խորհրդարանական դիվանագիտությունը թիմային աշխատանք է եւ այն չպետք է հիմնված լինի անհատների վրա, որոնք կարող են նաեւ ձախողվել։ Որն է խորհրդարանական դիվանագիտության առաքելությունը, խնդրեմ։ Շնորհակալություն։ Իրականում խորհրդարանական դիվանագիտության առաքելությունը բնականաբար խորհրդարանական ձևաչափում երկկողմ հարաբերություններում կամ բազմակողմ հարաբերություններում այդ հարաբերությունների համար նոր հորիզոններ նվաճելն է կամ եղածը չփչացնել։ Իդեպ եղածը չփչացնելու առումով այդ նույնը ձեր կառավարության մասին չի կարելի ասել, բայց որ ասում եք Տիկին Նազարյան, հիմա չեմ կարող չարձագանքել, որովհետև շատ հետաքրքիր մտքեր եք հնչեցնում, որոնք բարի ցանկություններ են, բայց ձեր թիմում, որ ասում եք, մենք թիմ կձևավորենք երկու հոգով 10 ձմերուկ,
մեր մոտ երկու հոգով 10 զմերուկ չեն բռնել։ Դա թիմային աշխատանք է, առանձին դերակատարներ, որոնք կատարել են։ Ձեր մոտ ոչ է թիմը կա, ոչ էլ դերակատարները կան։ Դրա համար է գուցե նեղում եք մեր թիմը։ Ձեր թիմի այն անձանց, ովքեր այս պահին առանցքային դերակատարում ունեն նաև այս պրոցեսում, տեսել ենք խորհրդարանում, այս առաջինը։ Երկրորդը, ես ուզում եմ հասկանալ ձեր թիմի առանձին դերակատարներ, հա, որոնք անընդհատ ամեն վարկյան խոսում են, որ հակա-ադրբեջանական հատվածից բացի դա սխալ է, որ չպետք է Հայաստանի, այսպես ասենք, ներքաղաքական որոշակի խնդիրներ բարձրաձայնել եւ այլն։ Նախ ես ձեր մոտեցումից հասկացա ձեր վերաբերմունքը այն աշխատանքին, որ մենք կատարել ենք։ Ինչ է նշանակում չպետք է հանգի միայն ադրբեջանցիների պորտը տեղը դնելուն։ Դուք փաստորեն խորհրդարանական դիվանագիտությունն այդքան եք պատկերացնում։ Ասում եմ, որ մենակ դա չպիտի լինի։ Տիկին Նազարյան, դուք միայն այն ձևակերպումը, որ դուք տվեցիք, արդեն ցույց է տալիս, թե դուք ինչ պատկերացում ունեք խորհրդարանական դիվանագիտության, դրա արդյունքում ընդունված բանաձևերի և դրանց ազդեցության մասին։ Մենք ունեցել ենք պահեր, երբ անհաջող բանաձևը սանձազերծել է նոր պատերազմ սահմանին։ Թե ձեզ դա չի հետաքրքրում, ի դեպ։ Այսինքն նույնիսկ հաջողություն չի եղել ադրբեջանցիների մոտ, բայց իրենք դա արձանագրել են։ Ես իմ շրջանի մասին չեմ խոսում, առհասարակ եմ խոսում։ Տեղյակ եմ, 2015 թվականին այդպես բան չի եղել։ Ոչ, Տիկին Նազարյան, դուք նույնիսկ չգիտեք ես ինչի մասին եմ խոսում, ցավում եմ այդ մասին։ Այս ընթացքում նման բան չի եղել։ Ես ասում եմ, ցանկացած անհաջող բան խորհրդարանական դիվանագիտությունում կարող է հանգեցնել այնպիսի էսկալացիա, որի մասին դուք պատկերացում չունեք, կներեք։ Դրա համար, եթե դուք ասում եք ադրբեջանցիների պորտը տեղը դնել, սա առավելագույնս և լավագույնս ցույց է տալիս ձեր վերաբերմունքն առհասարակ արտաքին քաղաքականությանը, ձեր վերաբերմունքը պրոֆեսիոնալ դիվանագետներին, որոնք օրը մեջ փորձում են լղոզել այս կամ այն անհաջող հայտարարությունը։ Կարճ արձագանք, կարճ արձագանք և երկուական րոպեով կդիմեք ձեր ընտրողներին, խոսքը այս թեմայով կարճ արձագանք։ Տեսեք, խնդիրը հետևյալն է, որ իսկապես խորհրդարանական դիվանագիտությունը պետք է թիմային աշխատանք լինի։ Այդ բանաձևը, որի մասին ես խոսում եմ, 2015 թվականի Ռոբերտ Ուելթերի բանաձևն է, որը ԵԽԽՎ-ում անցավ քաղաքական ժողովրդավարական հարցերի և քաղաքական հանձնաժողովում։ Եվ պետք է անցներ մեծ օրակարգ։ Եվ պահանջվեց գերմարդկային ջանքեր համայն հայությունից, որպիսի այդ մազից կախված բանաձևը, հակահայկական բանաձևը չընդունվեր։ Կարճ արձագանք եք եւ փակում եք։ Դուք երևի չգիտեք, որ այդ հարցը ինչ չպետք է ուղեք առաջինը։ Զուտ ձեր քաղաքական թիմին։ Քաղաքական թիմին էլ չեք կարող ուղեք, քաղաքական թիմը հաջողել է, որովհետև այդ բանաձևը, ԵԽԽՎ-ն մի քիչ ավելի լավ ուսումնասիրեք, քաղաքական բանաձևը դառնում է բանաձև, երբ լիագումարում քվեարկվում է, անկախ նրանից ինչպիսի ջանքեր ենք դրա վրա կենտրոնացրել, թե ինչպիսի բանաձևեր են մեզ սպասվում ձեր իշխանության տարիներին, առաջիկայում, ինչպես ասում են, կտեսնենք։ Իսկ մի բան ուզում եմ, կամ ինչպես է ձևաչափը, ինձ ասեք, դուք կդիմեք, դուք արդեն պետք է դիմեք հարցերի ռեժիմը, հարցեր այս մասով չունենք այլևս։ Տիկին Նազարյան, կարող եք դիմել ձեր ընտրողներին, խնդրեմ, այնուհետև Տիկին Հովանեսյան։ Բայց միտքը ամեն դեպքում ավարտեինք, ամեն դեպքում, երբ որ ԵԽԽՎ-ում քաղաքական և ժողովրդավարական հարցերում հանձնաժողովում այդ բանաձևը ընդունվեց, դա արդեն համարվում է ձախողում։ Սա ձեր արձանագրումն է, սա իմ արձանագրումն է, և ավարտում ենք։ Եվ իմ կոչը ընտրողներին։ Սիրելի ընտրողներ, սիրելի քաղաքացիներ, ես ուզում եմ, որ մենք հստակ հիշենք, որ հանրապետական իշխանությունը ոչ թե ինքնակամ հեռացել է իշխանությունից, այլ ժողովուրդը քշել է նրանց իշխանությունից։ Սա շատ կարևոր արձանագրում է, որը մենք պետք է մեր հիշողությունում պահենք։ Խնդիրը հետևյալն է, հանրապետականը իր ամբողջ քարոզարշավի ընթացքում փորձեց արժեզրկել, անտեսել, խեղաթյուրել հեղափոխության փաստը, ասելով, որ մենք ոչինչ չենք անում, ասելով, որ մենք չենք պայքարում կոռուպցիայի դեմ, ասելով, որ մեր սոցիալական քաղաքականությունները չեն տարբերվում իրանցից, այսինքն մեզ վարկաբեկելու միակ ձևը ասելն էր, որ մենք նման ենք իրենց։ Ես խնդրում եմ դեկտեմբերի 9-ին անպայման մասնակցել ընտրությունների, որովհետև ակտիվ մասնակցությունը և բարձր ցուցանիշները անչափ կարևոր են
որպիսի լեգիտիմ իշխանությունը կարողանա իրականացնել այն ռեֆորմները, որոնք անդրաժեշտ են և շատ կարևոր են յուրաքանչյուր քաղաքացու կյանքում։ Այսքանը մաղթում եմ բոլորին հաջողություն։ Շնորհակալ եմ, Տիկին Հովանեսյան։ Շնորհակալություն։ Ես Տիկին Նազարյանի չիմացությանը չեմ անդրադառնա, որովհետև ինքը այդպես էլ չսովորեց, որ ինչպես է բանաձև դառնում, դրա համար անցնենք առաջ։ Սիրելի հայրենակիցներ, դեկտեմբերի 9-ին ձեր վստահության քվեն հայցելով, մենք իրականում հայցում ենք ուժեղ ընդդիմության և ուժեղ հակակշռի դերակատարում, որովհետև դուք կարող եք տեսնել, որ այս քաղաքական իշխանությունը բացի խոստումներից ոչինչ չի արել, բացի հանրապետական կուսակցությանը վարկա բեկելուց ոչինչ չի արել, իրենց սոցիալական քաղաքականությամբ տարբերվում են, ավելի վատն են իրենք նպաստներն են ձեր վերացնելու, իրենք արդեն որոշել են, որ դուք անբան եք, և այսպես շարունակ, չեմ ուզում այս մասին շատ երկար խոսել, ես գիտեմ մի բան, երկիրը կարող է զարգանալ, իշխանությունը կարող է ուժեղ լինել, եթե կա ուժեղ ընդդիմություն, կարող ընդդիմություն, գիտելիք ու փորձ ունեցող ընդդիմություն, որը կարող է ինչպես իշխանությանը, այնպես էլ պետությանը օգնել կառուցելու ուժեղ հասարակություն, ուժեղ պետություն։ Մենք չենք կարող դեկտեմբերի 9-ին մեր մտահոգությունները փարատելուն ուղված քվյարկությանը վերաբերել մատների արանքով։ Ես կոչ եմ անում ձեզ գնալ դեկտեմբերի 9-ին ընտրության և ցույց տալ այս իշխանությանը, որ միայն խոստումներով երկիր չէ սպահի, անհրաժեշտ է ընդդիմություն, որը կմատնանշի իրենց սխալները։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Նազարյան, շնորհակալ եմ Տիկին Հովանեսյան, այսօր իմ հյուրերն էին իմ քայլը դաշինքից Լենա Նազարյանը և ՀԿ-ից Արփինե Հովանեսյանը, ամուր եղեք, հանդիպենք։